Մենք պետք է մտնեինք մի պրոցեսի մեջ, որտեղ հաջողությունը չի երևում, ուղղակի հնարավոր չի, որտեղ արդեն նույնիսկ կառավարության նիստում վարչապետը շնորհավորում է իրենց տեխնացուին։ Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախագահ Վագն Խաչատուրյանը առաջադրվել է Հանրապետության նախագահի տեխնացու, ընդ որում առաջադրվել է ազգային ժողովի 65 պատգամավորների կողմից, ինչը որոշակի վստահություն է հաղորդում, որ պարոն Խաչատուրյանը ոչ միայն առաջադրվել է, այլև կընտրվի Հանրապետության նախագահի պաշտոնում, և ես նախ ուզում եմ ընդգծել այս փաստը, այս պահին չեմ շնորհավորում, երևի պատեհ չի, առաջադրվելու առիթով շնորհավորել, երևի պատեհ է ընտրվելու առիթով շնորհավորել։